ոչ բախտը չբերեց բա մինչ դուք ծրագրում էիք բռնի կերպով իշխանությունը զավթել մեր ղելացի վարչապետը Ղազախստան զորք ուղարկելով արեց հետեւյալը Սոնա Արշունեցու կարևոր գրառումը Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. «Քոչ բախտը չբերեց, բամինչ դուք ծրագրում եք Զանգваցային բռնիան կարկությունների միջածով իշխանությունը զավթել, մեր Խելացի վարչապետը Ձեզանից առաջ անցավ։ Դե բռնվեք ռևանշիստներ, Ղարաբաղյան կլանի પરાգլուխներ։ Մինչ դուք ծրագրում եք եւ Ձեզ հուսադրում, որ Զանգваցային անկախությունների միջածով դուք կհասնեք հեղաշրջման, տեսեք մեր Խելացի վարչապետը Ձեզ սանզելու հնարավորությունները ձեռից բաց չթողեց»։ Ղազախստան Խաղախաղապար ձոր կուղարկելով Հապական արթնից իր վրա պարտավորվածություն վերցրեց եթե հանկարծ բռնի հեղաշրջման փորձ լինի ՀՀ-ում ՀԱՊԿ-ի արագ արձագանքման խաղախաղապար ուժերը պետք է միջամտեն ու արագ չեզոքացնեն վտանգը կոջ բախտը չբերեց բամինչ դուք ծրագրում եք զանգվածային բռնիան կարկությունների միջածով իշխանությունը զավթել մեր խելացի վարչապետի ձեզանից առաջ ընկավ իս շախմատային ձյուկ հայլնարեց համոզվեցի քրևանշիստներ դե համակերպ վեկ և պապանձվեկ โซնա արշունեցի գրող հրաապարակա խո Դրամական նոր աջակցություն քաղաքացիները կարող են 50000 դրամ օգնություն ստանալ պետական նպաստների մասին օրենքի համաձայն պետական նպաստների տեսակների տեսակներից է հրատապ օգնությունը Իրավաբանկ Etnet-ի հետ զրույցում Իրավաբան Զարինե Հովանեսյանը մանրամասնում է որ հրատապ օգնությունն ունի իր հերթին տեսակներ ունի դրանք են առաջին միանվակ հրատապ օգնությունը երկրորդ երամսյակային հրատապ օգնությունը միանվակ հրատապ օգնությունը տրամադրվում է ընտանիքում երեխայից անդյան դեպքում ընտանիքում երեխայի առաջին դասարանն ընթովալու դեպքում Ընտանիքի anthami mahvan դեպքում նշում է իրավաբանը՝ Երեխայի ծննդյան միանվակ միան հրատապօգնության իրավունք ունի այն ընտանիքը, որի anthamնից մեկը ունեցել է երեխա եւ դիմելու ամսվադրությամբ ունի ընտանեկան նպաստի իրավունք։ Միանվակ հրատապօգնության չափը կազմում է 50000 դրամ։ Երեխայի առաջին եր դասարան ընդունվելու միանվակ հրատապօգնության իրավունք ունի դիմելու ամսվադրությամբ ընտանեկան նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքը, որի anthapha has anthamնից մեկն ընդունել է հանրակրթական ուսումնական հաստատության առաջին դասարան։ Այս 25000 դրամ է Ընտանիքի անդամի մահվան դեպքում միանվագ հրադապոխնության իրավունք ունի այն ընտանիքը, որի դենսա թոշակառու, ծերության հաշմանդամության կամ կերակրողին կորցնելու դեպքում նպաստի իրավունք ունեցող անձի չհամարվող ու անդամներից մեկը մահացել է եւ դիմելու ամսվա դրությամբ ունի ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստանալու իրավունք։ Միանվագ հրադապոխնության չափը 50000 դրամ է։ Երամսյակային հրադապոխնության իրավունք ունի ընտանիքի սոցիալական գնահատման համակարգում հաշվառված ընտանեկան կամ սոցիալական նպաստի իրավուն միավոր ունեցող ընտանիքին անհետաձգելի լուծում պահանջող կյանքի դժվարին իրավիճակում արտակարգ իրավիճակների եւ կարճատե ֆինանսական խնդիրների ունենալու հայտնվելու դեպքում երամսյակային հրատապ օգնության ամսական չափը 18000 դրամ է։ Շնորհակալ եմ պարոն Ուրիխանյան հարցի համար։ Ես ճիշտն ասած այդ դիտողությունը չեմ հասկանում, որ ի՞նչ գինեմ դες մեղադրել են, որ մեզ օգնել են, որ մենք մեզ ինչ որ հարցի պատասխան ենք, այսինքն մարդիկ ուզում են, որ մենք հարցերի չպատասխանենք, այսինքն չխոսանք, լրություն մատնենք, հա։ Ես ընդհանրակը կարծում եմ, ավելի շատ հարցեր պետք է հնչեն բովանդակային իշխանության, որովհետև դավաճան ասելով չի։ Բա այդ եկեք եկ, եկ, թող այդ մեգադրանքը հիմնավորվեին։ Տեսնենք դավաճանը ով է։ Ես այդ անկեղծ ասած լավ չհասկացա։ Հիմա Եթե դուք դնում եք ինձ նախորդ հարցո պատասխանի համատեքստում, ես էլ մտնեմ այդ տրամաբանությամբ մեջ։ Ընդ որում դուք, դուք ասում եք, ինչ որ ես ասում եմ, դուք ասցիք, որ ես եմ մեղադրում։ Ես ես ինքնին ոչ մի բան չեմ ասում։ Սերգ Սարկիսյանը 2016 թվականի նոեմբերի 17-ին Ռուսիա հերոստանկերությանը տված հարցազրույցում, որը հենց հիմա ցանկացած ոգ կարող է YouTube-ում փնտրել եւ գտնել հենց հիմա։ Ասում ա բառացի հետեւյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանի, բայց Ադրբեջանը ասում էր՝ ոչ, ավելին պետք է տակ։ Հենց ես չեմ ասում, Սեր Սարգսյանն է ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր փաշում նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե նիմա նախորդ հարցու պատասխանի համատեքստում եկ դնում, ես դες ավելին ասեմ։ Սերս Սարկսյանը ավելին էր տալիս Ադրբեջանի Ղարաբաղի կեսն էր տալիս Ադրբեջանի, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպե՞ս։ Ինչպե՞ս եմ հիմնավորում ասածը։ Շատ պարզ։ Իմ նախորդ հարցու պատասխանից հետո, երբ որ ես ասում եի, երբ որ Սերս Սարկսյանը օկտագորցումա բնակիչ iezrույթը արդյոք կարող ենք iezրակացնել որ նաև լղիմի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ յենթադրվող հարակվեին ինձ զարմացրեց որ հարապետականներ էլի արձագանքեցին ասցին դե խորթային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները այսինքն ֆիքսեցինք սա բայց ես դեղից երկու սկզբունքային հարց կա Առաջինը հորթային նյութան տարիներին, եթե հավատանք մարտա համարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40000 ադրբեջանցին Սերսարքսյանի եւ Հարապետականի հիշատակած հանրակրվեի ելումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարքավիճակ Ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին հարց ու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է։ ղել, Իրանք ասում են, չի եղել, ես դես ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ մի Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասասների վրա որ չստացի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիկներ եմ ծածում։ Այդ 40.000 ադրբեջանցին որտեղ է բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում նախկինում լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու ելումով հետեւաբար երբ որ նրանք վերаգտնում են այդ արկավիճակը կարող են ենթադրել որ նրանք բնակվելու են այնույն տեղերում ի՞նչ տեղերում բնակվել են նախկինում Հարց 1 երկրորդը այդ 40000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցած հանրակրային եթե նույնիսկ սեր Սարգսյանի առաջարկած տրամաբանությամբ ենթադրենք 40000 ադրբեջանցի մասնակցեց Հարակվեին 130000 հայ 130000 հայ հայը ինքնորոշվեց այդ 40000 ադրբեջանցին կարա ասի գիտեքինչ ես ել ունեմ ինքնորոշման իրավունք ուրեմն ես եմ հատվածում եմ ինքնորոշվում կարա ասի Եկրորդը իսկ ինչպես է որոշվելու հարակվեի արձունքը որովհետև հարակվեն պետքա արձանագրվի որ պետքա մասնակցի առնվազն 8 մարդ կոը պետքա քվյարքի առնվազն 8 մարդ եւ այլն այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք ոչ ոչ դա բաց է մնացել հաջորդ ավելի սկզբունքային հարցը por esasume Artzok en tghtum vor ireng patrastvumen ireng tsaselov storagrel Artzok cevakervats er te vorteg e linelu hanrakven vorteg teg e hanrakvei voch